դավաճանական ի՞նչ դրվագներ կվերհիշեք։ Անձամբ ես ականատես եմ եղել, թե ծախ ու գեներալները, Նիկոլական այդ կոկոլական գեներալները, ոնց են սխալ նավոդկա տվել մեր տղաները հրետանին հետևից։ Կախելա բոմբերը մեր տղաների գլխին, երկու անգամ ես ականատես եմ եղել։ Դեզ էին խփում։ Հա, հա, 600 ենք հենց այդ օրը տվել, որից մեկն էլ ասենք Կուբատլուի շտաբի պետներ։ 600 մերոնցից։ Մերոնցից։ Մերոն, բայց ասում եմ, մեկն էլ Կուբատլուի շտաբի պետներ, Թևանյան։ Հա։ 6 հոգի, այդ դիակները մենք ենք հանել, հետո 40 րոպե Boeing տվել, որ տղեկը հանել։ Հասկանում եք, այն կրակող տղաները, իրանք մեղավոր չեն։ Իրանք 5-6 կիլոմետրից ասենք, իրանց կոորդինատները տալիս են, պարամետրը, իրանք բաց են տալիս, այն կոորդինատ տվողները այդ ծախուտական, ուտենց այնքան դեպքեր այլ։ Սա առաջին դեպքը չի, Ռուստամ Գասպարյանի եղբայրներ էր պատմում, որ հրետանին հետևից խփել է մեր տղաների, երկու անգամ ես անձամ ականատես եմ եղել, ես տասնյակը տես դեպքեր եմ, որ տղաներն են ականատես եղել, պատմել են, հասկանում եք։ Նիկոլը արիստական կերպով ամեն ինչ արեց, պատերազմը տարեց տուպիկ, որպիսի այսօր կարանա իր մտածելով, հասկանում եք, ռուսերն ասեմ այդ բառը, ապրավդացա լինի, որ մենք թույլ ենք, ես ասում եմ, մենք ոչ մի մետր հող չենք տալու, մաքսիմում 1000 հազարով մենք այդ պատերազմը կրելու ենք, եթե մեզ թողնեին կռվեինք, հրաման չտային հետ նահանջելու, ու հետևից էլ թուրքերին չօգնեին, չգային, մարդիկ ամ չուղարկեին, գային պոստերում սելֆի անեին, հենց պոստերից ելնում էին, թուրքեր այդ պոստերից ելնում էին, կուլտուրնի գրագ այդ ձևով թուրքերին նավոդկա էին տալիս, որ պոստը ստեղա, խրամատը ստեղա, հասկանում եք, այդ երի էլ եմ ասում, իրանք կարան այդ ամեն ինչը խափեն այն մարդկանց, ովքեր պատերազմի տեղը չեն եղել, ներկա չեն գտնել, իրանց աչքով չէ, մեզ կրված տղից հաստատ չի կարա խափի, հասկանում եք, մենք այդ ամեն ինչը տեսել ենք, դրա համար էլ այդ կոկոլ անասունի դիմաց պայքարելու ենք մինչև վերջ, ինքը մեր համար ազգի դավաճան է ու պիտի պատասխան տա մեր մահացած տղաների համար, մեր վիրավորված ավելի քան 10 000-ից ավելի վիրավոր տղեկ ունենք, որ այսօր օգնության կարիք ունեն, բուժման, լուրջ բուժման կարիք ունեն, մեր անհայտ կորած տղաները, որ 1000-ից ավելի գերիների, այդ բոլորի համար այդ տականքը իր այդ գոմիկ, շայկայով պիտի պատասխան տա ազգի դեմ ու առավել ևս յուրաքանչյուր կրված տղու դեմ, իրանք պիտի պատասխան տան, ու այդ օրը մենք հաստատ տեսնելու ենք։